Մեր կացայեց, որ մեր հայրենի օրենքովը հին վերջին հանգիստը կարդամ մազգի անբաղ ծոհերի ու շեն ու քաղաք ու սար ու հովից ծովից մինչև ծով մարած է, մեռած, փրված ու ցրված հազարով կանգնեցի խոշոր մենակ ու հաստատ Մասիսի նման կանչեցի թշվառեն հոգիներին ցրված հավիտյան մինչև Միջագետք, մինչև Ասորիկ, մինչև Հելեսպոնտ, մինչև Պոնտոսի ափերն անեկոտ հանգեք իմ որբեր իզուր են հուզմունք, իզուր և անշար մարդատեր գազանում մարդը դեր երկար Էսպես կմենը Հայոց հիշտ է անհուն միծով Խավար միծով ահագի Են սև ծովում դարապելով լով է տալիս իմ հոգին Մեր սայրազգոն ծարս է լինում Միջև երկին կապուտակ ու մեր հոգնած սոզվում իշնում դեպի խորքերն անհատակ Ոչ հատակն է գտնում անվերջ ու ոչ հասնում երկնքին Հայոց վշտի մեծ ծովի մեջ տարանում էին հոգին Այնպես անխինդ էր և նման կացի Երկեն իմ երկրի, այնպես տղտակի Մեզ չի հասկանա օտարերկացի Մեզ չի հասկանա սարն օտարուհի Տեսնում եմ ահա գյուղերը մեր խեղճ Եվ թող դեմքերն այն տխրության սովոր Մեր ժողովուրդը անել վշտի մեջ Երկիրն իմ անբախտ և աղետավոր Թող հնչե երգն այդ դառն ու ցավածի Երգը հայրենի, ցավագառուհի Մեզ չի հասկանա օտարերկրացի Մեզ չի հասկանա սարն օտարուհի Դեմքով մի ժպտուր, բայց մտքով խոցված, տեսքս ծիծաղկոտ, աչքս ողքի մեջ, դրսից սպոված եմ ձևացնում, բայց արտասուկը լուր վկայում, ըսկիցը սրտիս, երկու ըմպանակ ունեմ ձերքերումս, մեկը արունորվից, մյուսը կարթով, երկու ֆուրվարներ կայցակնացուցում, մեկը խնկապուց, մեկը ճենջահոտ, Անոթներ երկու համեմուտ գրող, մեկը կավցրություն, մեկը դարնություն, իներ, երկարկի արտահայտության, տխուր ու ծասկոտ, սքի առավոտ երկու գոչյունով,
Մեկը սաստելու, մեկը սպառնալու։ Սույր կարեկակներ երկու ծակելից, մեկը խավարի, մյուսը կիզման։ Մի մատուցինի սարավի ժամին դառնալի բաժակ, մի բեր ողորմած, մի փակիր գթած, հանանդումների խորքերից մահվան, և դուրս փոփանք, դառը վշտերով, ուժգին հեծեցող հուսահատվածիս, թող մահվան գիշերը իս վրա չհասնի, թող տոթաշունչ քամին չկտրատի մարմանները ու չչորասնի։ Հատված Լևլան Զանտերի պատի հուշերից, հայերի կոտորածը չափազանց վայրակ հանցագործություն է, միություն և առաջադիմություն, կուսակցության ղեկավարները կենտրոնական կոմիտեում որոշում էին կայացրել առանց սեռի ու տարիքի խտրականության և ոչ մի մարդ կենդանի չթողնելու պայմանով կոտորել ու բնաջնջել հայերին։ Նախագահությունը ստեղծեց դոկտոր Շաքի, դոկտոր Նազմ և մինիստր Շուքրի Բեհերից կազմված մի հանձնաժողով, որին տրվեց 3-ի գործադիր կոմիտե անվանումը, որը սկսեց պատերի քաղաքագրել քրեական հանցագործներին և ստեղծել չեթերների ժոսակներ։ Առաջին ձայնը տրվեց դոկտոր Նազմին, որը շարադրեց իր կարծիքը։ Չկարծեք, թե սպանեցի անմեղեակի, այս ժողովրդի նորացի երեխաներն անգամ հանցագործներ են, քանի որ իրենց մեջ կրում են վրիժարության սերմերը, եթե ուզում եք ապահովել վաղվա օրը, սպանեցեք նույնիսկ նրանց երեխաներին։ Ոսկով փլավ չէ եփում, պետք է գործել արագ և վճռականորեն, հայերը վտանգավոր են ինչպես թարախապալարը, սկզբում այդ քնավոր վերքը թվում է անվտանգ, բայց երբ ժամանակին չվիրահատվի փորձառու վիրաբույժների կողմից, այդ անպայման կհանգեցնի մահվան, պետք է գործել, հետո մեր ճանապարհներից կհեռացնենք արաբներին, քրդերին։ Հայ տարը պետք է արմատախիլ անել, որ մոռացվի բուն անունը, այլևս հարմար առիթ չի լինի, մեծ տերությունների համաշխարհային մամուլը զբաղված է, պետք է ոչնչացնել, չէ վերջին մարդ անգամ։ Մարդկություն ուշացում է վգիտակցում իր գործնության հետևանքները ու թեև օգնության է հասնում, սակայն կարող է կանխել այդ արհավիրքը, եթե ժամանակին անհրաժեշտ քայլեր իրականացնել։ Այսօր ցեղասպանություն ընդունել են ամենը 30 երկիր։ Եվ արտասվում էր լուսին ներկանգնած ահից փրկված մորս տեսնելու, քանզի քշում էր ոսոխը կանանց, լուսնից էլ ամեղ լուսնի քույրերին, նոր հարս մայրերին, քույրերին իմ կուրս, որ տաղջիկներին տանում էր նա դուրս, մահիշ տորսնելու իր գիշերները, դուրս էին տանում, որ խուր գործանեն, հղի հարսներին, որ էլ չծնեն, որ մահվի ազգը, ձեր քաշե մասից, չքանա հայը, երկրի երեսից, օ, չգաս Հիսուս, թե դեր պիտի գաս, քեզ էլ կտանան խաչելու, չգաս։ Օ, չի սոսկակ երբան պատմելի պատմությունը սեզի պատմեմ, թող մարդերը հասկանան, մարդու ոճիրը մարդու դեմ, երկու օրվա արևին տակ, գերեզմանի ճամփու վրա, մարդու չարիքը մարդու դեմ, այդ մահաշուկ առավոտը կիրակի էր, դիակներում վրա ծագող առաջին և անօգուտ կիրակին, երբ իրիկունեն մինչև արշալույս սերյակումս, դաշունահար աղջիկամը հոգևարքի վրա ծողված, արցունքներովս անոր մահը կթրջեի։ Հայրենի երկրում Վանի ջարդ, Սասունի ջարդ, Ադանայի ջարդ, ջարդերի ջարդ, իսկ
հայրենի երկրում, կոտորած, կոտորած, կոտորած։ Փողոցներում մեջ մորթված դիակներ կտեսնին, և ամբողջներ անպատմելի զրացություն են դարձվող։ Արևադարձային տաքություն մկվարձրանա, հրդեհին դրված ազնվական քաղաքներ են։ Օ, մտի գրեք սասայրերում ճռնչյուն նահավոր, իրենց վերադիզված դիակներում տակ։ Ու սքավոր մարդերուն աղոտքներ լարցունքոտ, որ կածանելը դեպի համայնափոսերևի երկար են։ Մտի գրեք, մտի գրեք, մտի գրեք, փոթորկում գոչը ծողուն ալիքներուն մեջ։ Օ, պատուհաններդ փակեցեք և աչքերն իմ տալ, կոտորած, կոտորած, կոտորած։ Այն, ինչ կատարվել է 1915 թվականին Հայաստանում, չի կատարվել մի ժողովրդի դեմ, կատարվել է մարդկության դեմ։ Այն, ինչ կատարվում է որևէ մարդու հետ, կատարվում է յուրաքանչյուրիս հետ։ Միասին բոլորիս հետ և առանձին յուրաքանչյուրիս հետ։ Մենք մի ընդհանրություն ենք, մի մարմին, մի հոգի։ Բոլոր բաժանումները ռասայական, կրոնական, դասակարգային և այլն մտածածին են, շինծու չարից։ Գիտեք, թե ինչ է նշանակում հայ որդը 20-րդ դարի սկզբին, մեկ դար առաջ, դրանից առաջ ու հետո, չգիտեք, չեք պատկերացնում, չեք ուզում հավատալ, վերհիշենք այդ ցնցող տեսարանները։
առաջին դիակը, տեսա, կենատարած մի տղամարդ էր, նա ընկած էր բերեքսի վայր, և դեմքը չէր երևում, սակայն կերված ողնաշարը, անպատմելի ուժով ասֆալտի վրա խոր ակոսներ թողած, մատների քարացած դիրքը, ցույց էի տալիս, թե ինչ անմարդկային չարչարանքներով էր նա հոգին հասնել անբացատրելի մահվան ուրվականին։ Նրանցից քիչ այն կողմ ընկած էին ևս երկու դիակ, մի տարեց մարդ ու մի բառավ կին։ Հավանաբար ամուսիններ էին, որոնք միասին կիսել են կյանքի դառնությունն ու բերկրանքը, միասին են ենթարկվել մահվան հարվածին, նրանք ընկած էին մեջքի վրա։ Կինը ծածկել էր դեմքն ու աչքերը, ասես փորձում էր տեսողությունը պահպանել ինչ-որ զարհուրելի տեսարանից։ Տղամարդու աչքերը ընդհակառակը բաց էին, հայացքը հարված էր երկինք։ Ձեռքն աներևակայելի կորակից անելով ծածկել էր կնոջ դեմքը ծածկած ձեռքերը, ասես վերջին շնչում էր փորձում էր օգնել կնոջը։ Միթե նրանք նայել են մահվան երեսին։ Երիտասարդ կնոջ տիե, կինն ընկած է կծկված, 5-6 տարեկան տղային գիրկն առած, իր դիրքով, կեցվածքով, արտահայտությամբ ցույց տալով, որ վերջին շնչում էր ճգնել է իր մարմնով, անձով պաշտպանել զավակին, բայց չի կարողացել, անզոր է եղել անասելի մահվան առաջ, և հիմա շունչ, անկենդան, դեմքին անսահման տառապանք, մանկանը փրկել չկարողացող մոր տառապանք։ Երեխան խաղաղ քնած մանկան նման գլուխը դրել է մոր կրծքին և դեմքն արտահայտում է, որ մի պահ, կետ մի ակնթարթ հասկացել է, որ ինչ-որ բան այն չէ, որ իր հետ կատարվում է չարագույժ մի բան։ Այս տեսարանն էլ նման է ընտանեկան մահվան լուսանկարի։ Ահա ընտանիքի նահապետն ու տատը, ահա հայրը, հավանաբար առաջին խոցված տղամարդը, ահա և մայրը, թխայել երեխայի գլուխը կրծքին սեղմած, անշրջացած ինչպես համր միջիչ, սակայն սա ամենը չէ, կինը հղի է, և երեխան մահացել է արգանդում, մահացել է, թե սպանել է, տեսարանը սպանդի է, 4 կողմը դիակներ են, և եթե պասպարվելու մի վայր կա, լոկ այն վայրն է, ուր մարդ հապավինում է Աստծուն։ Մեզ կենեն ծայրեծայ լծված էր կմախքներով, այն նման էր չորացած ոսկորներով լծված մի հովտի, նորացիներին նետում էին եբ շատը, կանանց սպանում ճանապարհի տարբեր տեղերում, ոչ ոքի չէի խնայում, դերձորից մարդկանց քշում էի խմբերով, և քանի որ անհնար էր այդքան մեծ թվով մարդկանց կոտորել, ուստի արհեստական սով առաջացրին։ Մարդիկ սկզբում կերան ավանակներին, շներին ու կատուներին, իսկ ապա սկսեցին խժռել դիակները։ Միայն մի քանի գրավիչ աղջիկներ փրկվեցին այդ կոտորածից, որտեղ նրանց վաճառում էին ընդամենը 1 շիլինգով։ Այսպես վերջացավ Դերձորի կոտորածը, որտեղ անապատ աքսորված գրեթե բոլոր հայերը, ավելի քան 200,000 մարդ ոչնչացվեցին։ Մորթվեց ու քարացեց եղավ մեր ազգի սերուցքը, Գրիգոր Զոհրան, Դանիել Վարուժան, Սիամ Անթոն, և ահա թե ինչու խելագարվեց մեծ ընկոմիտասը, դառնալով անդաղները, դեեք վարդապետ, ումի խնդացիր։ 15 թիվ ու ապրիլներ, ապրիլական արփշիր բույրեր, գարնանային ծաղկածլում, կանաչների շքահանդես և ծաղկաբույր գիշերվա մեջ, հեռուներից մոտենալով, գաղտագողի, ծածուկ, անտես, խորշակը նույն, որ շատ շուտով պիտի տաներ բիլիոն հայեր, խորշակը նույն անցավ նաև Պորսո բոլոր հայթաղերով, իր հրեղեն ոտքերի տակ խաշխշելով ու թաղելով,
վերջին հույսի շունչը մեր տա։ Օ, գարնանամիս, ապրելու ողրիր, դու, որ բերում ես ծաղիկներ ու կյանք, ինչու դու դարձար մահվան տարերից, մահով մնացիր մեր պատմությունում, ապրելու ապրիր, ահա գոբույրից անթաղ երիկ գաղջն է բարձրանում, սյուն սարիքսները գարնան եպրատի, մեր տակ հարյունի ջերմից են հաղջոց, սրա հարմական սեղմած իր կծքին, խելագարն իմխեր, փաղչում են, փաղչում, ապրելու ապրիր, արտամետի մեջ, թերթ, լալիս է ծաղկած խնձորին, ետևից գցած 5 որբուկներին, քայլում է տատս, գաղթի երթի մեջ, անջուր ճամպեքին ու Երևանում, սայլը մեռել է անվերջ ժողովում, ապրելու ապրի, ինչու է մեռնում, գարնան սպասող մի ողջ ժողովուրդ, գարնան օրերին, օրը ցերեկով, աշխարհի դիտես, աչքի տակ Աստծո, ով արդարություն, ես թքել եմ